Շատ լավ, սիրելի ագարակցիներ, սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ։ Ես ուզում եմ մի բան ասեմ։ Նախորդ անգամ, որ եկել եմ, այս տառերի տակ եւ այնտեղ էլ խոսակցություն ա եղել, հիմնականում բացացվել ա թեման, որ դիահերձարան չկա, եւ դրանից հետո ես հանձնարարել եմ, երբ կավարտենք։ Մայիսին կավարտենք։ Սիրելի ագարակցիներ, ձեզ տված այդ խոստումը կատարված է։ Չէ, դե բայց դե էլ եմ ասում, ճիշտ է, լավ առիթ չի, բայց դե ցավոք անխուսափելի է, չենք կարա անենց անենք, որ կուզենայինք անենց անենք, որ ագարակում մարդ չմահանա, բայց ցավոք չենք կարող։ Փողոցը, սադը, դպրոցը, ճանապարհը։ Բոլորը տեսնում եք, մեր աչքի առաջ։ Բարև ձեզ, ժողովուրդ, բարև ձեզ։ Երեխեք, եկեք, հեսա, եկեք։ Փաշինյանին։ Ձեզ տվել եմ այդ բաներից։ Դե, երեխեքին էլ ում չեմ տվել սրանից։ Դե կկպցնեք, կկպցնեք ձեր շորին, այ սենց, այ սենց, այ սենց։ Ահա, էս քեզ, տուր։ Էս քեզ։ Բայց սա լավ կպահեք, հա, սա Հայաստանի սիմվոլն է, շատ խնամքով։ Շատ խնամքով։ Շատ խնամքով։ Տուր, էլի տուր։ Շատ խնամքով կպահեք։ Ճուտո ջան, այ էս որտե կպցնեմ, վերցրու, վերցրու, բայց չգցես։ Ում չտվեցի։ Ում չտվե։ Վերցրու, եղբայր, քեզ էլ։ Ում չտվեցինք։ Ում չտվեցինք։ Էս քեզ։ Խնամքով, խնամքով եք, չէ՞ պահելու։ Սա Հայաստանի սիմվոլն է, շատ խնամքով է պետք։ Ում չեմ տվել։ Էս էլ ձեզ։ Գնացինք դե, ժողովուրդ ջան։ Ես նկարվել։ Հա, նկարվել կարող ենք, նկարվել։ Յուր, տվեք նկարեմ։ Տվեք, տվեք։ Հայաստանի տակ մերին չի ելել։ Ինչ ես ասում։ Բա որ Մեղրին հանած ես, դու ես որտե ես կանգնած։ Կարող ա դու էլ ստեղ չես, խաբար չենք։ Պարոն Փաշինյան, Բա ինչ ես ասում Մեղրին հանածը։ Գլուխը պատին ա տվել Մեղրին հանողն էլ, կասկածողն էլ։ Հասկացանք իրար։ Դե կողմնակիցն եմ ասում, հանողն էլ ա գլուխը պատին տվել, կասկածողն էլ ա գլուխը պատին տվել։ Տվեք այս բան, վարչապետի բան։ Էդ տենց լուրեր տարածողներն էլ գլուխները պատին են տվել, եղավ։ Հա ջան, Մեղրին։